արտահայտությունների հիմնական շարժառիթը այն էր, ըստ Փաշինյանի եւ նրա սպասարկող դիմակիցների, որ հանրապետականները, նախկին իշխանությունները հնարավորություն չեն տալիս իրենց ներկայությամբ ազգային ժողովում, իրենց քաղաքական մեծամասնությամբ, որպեսզի երկիրը զարգանա, որպեսզի լինեն ներդերումներ, որպեսզի լինի ներգաղթ, որպեսզի թոշակները բարձրանան, որպեսզի լինի թռիչքային զարգացում եւ այլն։ Այդ ամենը ասում էր Փաշինյանը եւ նրա քաղաքական թիմը։ Մեկ տարի անց մենք ունենք չիրականացված փոստումներ։ Չկա ներգաղթ, ավելին, ըստ պաշտոնական տվյալների շուրջ 12,000 մարդով պակասել է Հայաստանի Հանրապետության բնակչության թիվը։ Չկա ներդերումներ եւ ելի ըստ պաշտոնական տվյալների շուրջ 60 միլիոնով 9 ասվան դոլարի մասին է խոսքը։ Կրճատվել են ներդերումները։ Չկա որևէ տնտեսական լուրջ հեղափոխություն, ինչի մասին խոսում էր Փաշինյանը։ Համեմատության համար նշեմ, հարգելի բարեկամներ, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցության կառավարությունը երբ թողել է իշխանությունը, մենք ունեցել ենք պաշտոնական տվյալներով երկնիշ տնտեսական աճ 10.5%։ Այսօր Փաշինյանի կառավարության բյուջեում դրված է 4.9% աճ։ Խնդրեմ համեմատեք։ Փաշինյանը խոստանում է թռիչքային զարգացում, եթե 10.5-ից իջել են 4.9, կամ նույնիսկ 7, ինչպես իրենք են հիմա կանխատեսում, ապա որևէ թռիչքային զարգացման մասին խոսք լինել չի կարող։ Չկա մի ոլորտ, որտեղ մենք ունենք թռիչքային զարգացում, տնտեսական հեղափոխությունը միֆ է։ Ավելին, ի հակառակ սրա, մենք ունենք թռիչքային զարգացում նախարարների աշխատավարձների բարձրացման առումով։ Փաշինյանի կառավարությունը, որը մինչ այդ հայտարարում է, որ մեր երկրում կա 3 միլիոն վարչապետ, այդ 3 միլիոն վարչապետերից թաքուն բարձրացնում է նախարարների աշխատավարձը։ Երկրորդ, մենք գործ ունենք պրեմիա շոուի հետ, այս ոչ 2019 թվականին մենք ականավես եղանք տարբեր պետական գերատեսչությունների, ինչպես ժողովուրդն է ասում, պրեմիաների շքերթին։ Իմ կողմին շատ հայազատ ազգային ժողովում 10 ասվան ընթացքում ըստ մամուլի 14 անգամ պրեմիաներ են ստացել։ Մենք տեսանք չնախատեսված ծախսեր, չարտարացված ծախսեր, 350,000 դոլար Լոս Անջելես թռնելու համար, ըստ մամուլի 2 միլիոն դոլար կառավարական համառանոցը կամ առանձնատուն ավելի ճիշտ վերանորոգելու համար, տարբեր մի քանի շուրջ 1 միլիոն դոլարի հասնող էլի գնումներ, 5 միլիոն դրամ ընդամենը կես ժամում գորգ լվալու համար եւ այդպես շարունակ։ Սա է ինձ ելբերումը չակերտավոր, որը տնտեսական հեղափոխության միջոցով իրականացնել է Փաշինյանի կառավարությունը։ Կրկնում եմ, ներգաղթ չկա, կարտագաղթ, ներդերում չկա, ներդերումների ծավալները պակասել են եւ համեմատության մեջ եթե նայում ենք, չկա որևէ ոլորտ, որտեղ մենք ունեցել ենք, մենք ասելով հանրապետականներս չէ, Հայաստանի Հանրապետությունը ունեցել ենք որևէ տնտեսական լուրջ առաջընթաց։ Երկրորդ, ես խոսեցի նաեւ, որ այս տարին եղել է աբսուրդային հայտարարությունների տարի։ Պետության ղեկավարը միգուցե մոռացել է, որ ինքը այլևս, ես շատ եմ հարգում լրագրողներին, հազար ներողություն, բայց բերեք ընդունենք, որ պետության ղեկավարի գործառույթը շատ ավելի պատասխանատու է, քան թերթի խմբագրինը կամ անդիմադիր խմբակցության ղեկավարինը։ Եվ այսպես, մենք ականատես եղանք հետևյալ հայտարարություններին։ Անցյալ տարվա սկզբին մենք ականատես եղանք Փաշինյանի կողմից Իրանում օտարերկրյա գործակալների վերաբերյալ հայտարարությանը։ Անցել է շուրջ 1 տարի եւ Փաշինյանը չի տվել որևէ օտարերկրյա գործակալի անուն, ավելին, համապատասխան կառույցները չեն հայտարարել եւ չեն վնասազերծել որևէ օտարերկրյա գործակալի։
Սա ուղղակի հայտարարություն է, երբ պետության ղեկավարը հայտարարում է, որ կան քաղաքական գործիչներ, որոնք զբաղված են օտարերկրյա գործակալ լինելով, եւ այդ ամբողջ 1 տարվա ընթացքում գոնե 1 օտարերկրյա գործակալ բացահայտված չէ։ Սա խոսում է կամ պետության ղեկավարի հայտարարությունների անլուրջ լինելու, ջրիկ լինելու մասին, կամ էլ պետական համակարգի կներեք ամբողջունակ լինելու մասին։ Թող դա արդեն իրենք իրենց մեջ պայմանավորվեն եւ որոշեն եւ հանրությանը ներկայացնեն։ Երկրորդ հայտնի աբսուրդային հայտարարությունը Արցախում դավադիր ուժեր փնտրելն է։ Սա հայտարարություն է, դավադիր ուժեր, որոնք ուզում են պատերազմ, որպեսզի հող հասնեն։ Ու այդ դավադիր ուժերը ասելով ի նկատի ունի այն ուժերին, որոնք ժամանակին հող են ազատագրել։ Իմ մոտ այնպիսի տպավորությունն է, երբ որ Փաշինյանը տես բարձր տոնով խոսում է դավադիր ուժեր հող են ուզում հասնենք, իբր թե ինքը բանն է, Մարշալ Ժուկովն է, ինքը Բեռլինը գրավել է, մնացածներն ուզում են հող հասնել։ Երրորդ հայտնի հայտարարությունը էլի աբսուրդային, մենք ակնհայտեց եղա 91 թվականի սեպտեմբերի 2-ին, հարգելի բարեկամներ, հիշում եք, չէ՞, հենց լայվ մտավ թե Facebook-ը միանգամից մեր պետության ղեկավարը շտապեց զարմացնել ողջ աշխարհին ու զարմացրեց, որ Լեռնային Ղարաբաղը 91 թվականի սեպտեմբերի 2-ին անկախացել է սովետական Ադրբեջանից, թանչե պրտազմացում, հասկանում եք, սովետական Ադրբեջանից Լեռնային Ղարաբաղը անջատվել է 88 թվականի փետրվարի 20-ին եւ հուլիսյան որոշումներով։ Հաջորդ աբսուրդային հայտարարությունը դա արդեն ռուսաստանցի լրագրողների հետ հանդիպումներ, երբ ռուսական հանրությունը վարչապետ Փաշինյանից տեղեկացավ, որ Գարեգին Նժդեհը Մարշալ Բաղրամյանի հետ պայքարել է Սարդարապատի ճակատամարտում։ Ես արձագանքել եմ, որ վարչապետը պարտավոր չէ ունենալ պատմագիտական խորը գիտելիքներ, բայց եթե մի բանից չունես փորձագիտական խորը գիտելիքներ, ապա իրավա լռես, այլ ոչ թե ծիծաղի առարկա դառնաս։ Գարեգին Նժդեհը Սարդարապատում չի պայքարել, Գարեգին Նժդեհը եղել է Ղարակլիսայի ճակատամարտի հերոսը, եւ նրանք երբեք նույն ռազմաճակատում Մարշալ Բաղրամյանի հետ չեն եղել։ Նու աբսուրդային հայտարարությունների շարքը շատ է, հռոմի պապը ես եմ, զուգահեռներ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ, դրան չեմ ուզում անդրադառնալ։ Եվ երրորդը, որի մասին ուզում եմ խոսեմ, հարգելի բարեկամներ, դա պետական ինստիտուտների վրա հարձակման տարի է։ Բոլորը հիշում եք մայիսի 19-ին, երբ նախորդ Ռոբերտ Քոչյանը ազատ արձակվեց, Նիկոլ Փաշինյանը մի անգամից կոչով հանդես եկավ և կոչ արեց շրջափակել դատարանները։ Բայց դա չբավարարեց մեր ուրախ բռնապետին, և նա հաջորդ իսկ օրը ինքը մասնակցեց դատարանների շրջափակմանը։ Սա հակա սահմանադրական և հակա օրինական քայլ էր։ Եվ սահմանադրությամբ կա իշխանությունների տարանջատման սկզբունք, Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ ապացուցեց, որ իր իրականացրած քաղաքականությունը որևէ առաջություն չունի ժողովրդավարության հետ, որովհետև որևէ նորմալ ժողովրդավարական երկրում գործադիրի ղեկավարը չի կարող միջամտել ոչ օրենսդիրի և ոչ էլ դատական իշխանության աշխատանքներին, առավել ևս շրջափակել դատական իշխանությունը։ Այնուհետև մենք տեսանք հարձակումներ սահմանադրական դատարանի վրա, մենք տեսանք ազգային ժողովում Վահե Գրիգորյանի, Վահե Գրիգորյան, ճիշտ եմ ասում, հայտնի երդումը, որ ընտրեցին որպես սահմանադրական դատարանի դատավոր, վերջում պարզվեց, որ ընտրել են որպես սահմանադրական դատարանի նախագահ, հետո Նիկոլ Փաշինյանի քաղաքական իշխանության ֆոկուսները սահմանադրական դատարանի դատավորի և սահմանադրական դատարանի անդամների այդ տարանթերցումների վերաբերյալ, հետո տեսան դա էլ գլուխ չի գալիս, հիմա արդեն օրենսդրական նախաձեռնությամբ նոր օրենք ընդունեցին, որով փորձ են կատարում կաշառել դատավորներին։ Սա պետական կոռուպցիայից հայտուն օրինակ է, պետական կոռուպցիա։ Այն քաղաքապետանի կամազներ, բանդե պրեմիաներ, դրա մասին չեմ ուզում խոսել, դրա մասին շատ է խոսվել։
Մինչև հարցերը լսելու ուզում եմ երկու հարցի մասին էլ անդրադառնամ, հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության իմ գործընկերները իմ ուշադրության կենտրոնում է մի ժեղել Հայաստանի անվտանգության ամրապնդման խնդիրները եւ Արցախյան հիմնահարցը։ Անկախ նրանից մենք որ ոլորտում կլինենք, որ բևեռում կլինենք, կլինենք մենք ընդդիմադիր, խորհրդարանական ընդդիմություն, կլինենք մենք արտախորհրդարանական ընդդիմություն թե իշխանություն, Հայաստանի եւ Արցախի անվտանգության հարցերը մեր համար ամենաառանցքայինն են։ Միջբախտաբար 2019 թվականը Արցախյան հիմնահարցում չենք կարող արձանագրել, որ եղել է ձեռքբերումների կամ առաջընթացի տարի։ Ես ամենևին նպատակ ունեմ հայտարարելու, որ Նիկոլ Փաշինյանը դավադիր գործիչ է, որ նա փորձում է հող հանձնել, որ նա փորձում է պարտվողական մտեցման մտածված տանել մեզ դեպի փակուղի, բայց փաստը նաև որ Նիկոլ Փաշինյանի անհերատես եւ ոչ պրոֆեսիոնալ, շատ դեպքում նաև չմտածված եւ էմոցիոնալ հայտարարությունները վնաս են բերել մեր հայկական կողմերի դիրքերին։ Տեսեք, երեք տեղ ունեցավ երկու պետությունների անվտանգության խորհրդի համատեղ նիստը։ Ես շատ հեռու չգնամ, տեսեք ինչ է ասում Փաշինյանը։ Փաշինյանը այդ նիստի ընթացքում ասում է, որ ավելացել է ներգրավվածության մակարդակը Լեռնային Ղարաբաղի բանակցություններում եւ նաեւ ընկալումը միջազգային հանրության, որ առանջոշտ է այդ ներգրավվածությունը։ Մոտարապես այդպես է ասել, չէ՞, եթե ոչ ես բառացի եմ ցիտում պարոն վարչապետին, ապա գոնե միտքը ցիտում եմ, ճիշտ է, ճիշտ է։ Հիմա ես ես հարց եմ տալիս, հիշում եք, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղը պետք է դառնա, վերադառնա բանակցությունների, ինչ արձագանք եղավ միջազգային հանրությունից, հիշում եք, միջազգային հանրությունը, որ ասում է խոսքը Ադրբեջանին չի վերաբերում, խոսքը վերաբերում է Մինսկի խմբի համանախագահներին, հիշում եք, չէ՞, ինչ եղավ, իսկ ողջունեցին Փաշինյանի հայտարարությունը, թե դատապարտեցին, թե քննադատեցին։ Մինսկի խմբի համանախագահները խիստ քննադատեցին Նիկոլ Փաշինյանի այդ դիրքորոշումը։ Եթե մեր իշխանության օրոք ապրիլյան պատերազմից հետո ռուսաստանցի համանախագահ Յուրի Մերզլյակովը հայտարարեց, որ բանակցությունների վերջնական փուլին անպայման պետք է լիարժեքորեն մասնակցի Լեռնային Ղարաբաղը, ապա այս անգամ համանախագահները քննադատեցին Փաշինյանի այս դիրքորոշումը։ Բա ես ավարտեմ, հա, բոլոր հարցերին պատասխանն ունի չա։ Ինչն է ջի, իհարկե ճիշտ չէ։ Խոսքը գնում է նրա մասին, որ ներգրավվածության մակարդակի ավելացումը տեղի չունեցել, ընդհակառակը այն, ինչ որ երեք Փաշինյանը փորձում է ներկայացնել որպես ձեռբերում, որ ընկալում կա, որ Ղարաբաղը պետք է ներգրավի, կա պաշտոնական հայտարարություն Մինսկի խմբի, որը ես ժամանակին ասել եմ, որ սա եղել է դեղին քարտ Հայաստանի իշխանություններին։ Երկրորդ, Փաշինյանը այդպես էլ երեք եւ ամբողջ ես 1.5 տարվա ընթացքում դեռևս չի արտաբերել ամենակարևոր խոսքը, որ Արցախը որևէ կարգավիճակում չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Եթե Սերժ Սարգսյանը, արդեն ընդդիմադիր գործի Սերժ Սարգսյանը Զագրեբում ԵԺԿ համագումարում հստակ նշեց, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, ապա դժբախտաբար Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնող ազնվորությունը չի արտաբերել այդ խոսքը։ Երեք ինչ ասեց, ասեց 86-87 թվականի ստատուս քվոյի վերադարձ չի լինելու։ Ճիշտ է, հիմա շատերը այդ կարող են ասել, դե պարոն Շահմազանը, դե ասել է, այլ այդ մարդը, այլ ոնց ասել, ասել 86-87 թվականի ստատուս քվոյի չի լինելի, 86-87 թվականին էլ Լեռնային Ղարաբաղը եղել է ինքնավար մարզի կարգավիճակում Ադրբեջանի կազմում։ Ասենք ասեմ, վայ բարև ձեզ, ժողովուրդ ջան, տես չի։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական, չգիտեմ, կանքահայր ասեմ, ավակ ընկեր ասեմ, ես չգիտեմ իրենց հարաբերությունները, պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը դեռևս 92 թվականի մարտի 5-ին Կոմսոմոլսկի Պրավդային տված հարցազրույցում հստակ նշել է, որ ինքը դեմ չի, որ Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար հանրապետություն
լինի Ադրբեջանի կազմը։ Հիմա ի՞նչ է խանգարում Նիկոլ Փաշինյանին հայտարել, ոչ թե որ 86-87 թվականի ստատուս կոյի վերադարձ չի լինելու, որովհետև եթե որ նա ասում է, որ 86-87-ի ստատուս կոյն չի լինելու, մենք Ադրբեջանում կամ համանախագահները կամ միջազգային հարավությունը կարող է հասկանալ, որ լղիմ չի լինելու, բայց դա չի բացառում Լեռնային Ղարաբաղի որպես ինքնավար հանրապետության գոյությունը Ադրբեջանի կազմում։ Կարող են նման բան եզրակացնել, թե չէ։ Կարող են, քանի որ հստակ գնահատական չի եղել, որ Ադրբեջանը չլինի, որ Արցախը չլինելու Ադրբեջանի կազմում։ Եվ երրորդը, Փաշինյանը խոսում է Արցախի սուբյեկտայնության բարձրացման մասին։ Ի՞նչ սուբյեկտայնության բարձրացման մասին է խոսքը։ Երբ Փաշինյանի ներկայությամբ Գյումրիում Արցախի նախագահին մարզպետ են անվանում, ու ինքը ծպտուն չի հանում, ի՞նչ սուբյեկտայնության բարձրացման մասին է խոսքը։ Երբ Նիկոլ Փաշինյանի իշխանության շրջանում հրապարակ անետվել ադրբեջանական համայնք բարակապակցությունը, ի՞նչ սուբյեկտայնության բարձրացման մասին է խոսքը։ Եվ Նիկոլ Փաշինյանի կողմից Արցախի նախագահ Բաքո Սահակյանի վերաբերյալ պարի ընկեր արտահայտությունն է հնչեցվում, Արցախը ազատագրած գեներալների մասին դավադիր ուժեր, դա է սուբյեկտայնության բարձրացումը, հա։ Ես կարծում եմ, որ երեկվա անվտանգության խորհրդի նիստում առնվազն այս երեք կետերով մենք մտահոգվելու բազմաթիվ տեղեր ունենք, և ես փորձեցի խոսել և խոսեցի փաստերով, ի տարբերություն Փաշինյանի սպասարկող քարոշ ճամեքենայի փորձերի։ Երբ որ նրանք շատ սիրուն փորձում են գնդակ ուղղել մեր դաշտ, ես նա գնդակի կուարկեմ իրենց։ Տարբերություն եք ուզում մեր և ձեր իշխանության, ասեմ։ Մեր օրոք Ալիևը հայտարարում էր, որ համանախագահները ճնշում են իրեն ճանաչել Արցախի անկախությունը, իսկ Լուկաշենկոն հայտարարում էր, որ Սերժ Սարգսյանը հրաժարվել է տարածքներ հանձնել։ Այսօր Նիկոլ Փաշինյանը դեռևս չի արտաբերել, որ Արցախը որևէ կարգավիճակում չի լինելու Ադրբեջանի կազմում, հրապարակ են հետվել ադրբեջանական համայնք բարակապակցությունը, և մենք տեսնում ենք, որ որևէ առաջընթաց չկա։ Ավելին, չորրորդն էլ ասեմ, Սանկտպետերբուրգի և Վեննայի մասին չխոսես։ Երեկ Փաշինյանը միայն խոսեց Կասպրշիկի գրասենյակի լիազորությունների ավելացման մասին, բայց էլի հետընթաց էր սա, որովհետև առանց Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածության իրականացման ԵԱԿ գործող նախագահի գրասենյակի, այսպես ասած, թվականակի կամ գործառույթների ավելացումը, կարծում եմ, ու չասեմ գրոշ չարժի, բայց արդյունավետ չի լինի։ Սա է չորրորդ հետընթացը։ Հիմա կլսեմ ձեր, կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Համեցեք։ Համեցեք։ Դուք եք ասում Սերգո Կարապետյանի անունը, ես տեղյակ չեմ, կա նախաքննության գաղտնիք և նախաքննությունը ընթանում է, ես ասել եմ և մեր կուսակցությունը հայտարել է, որ դա քաղաքական պատվեր է կուսակցության նախագահ և կուսակցության նկատմամբ, կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի և հանրապետական կուսակցության նկատմամբ, և ասել եմ, որ դեռևս մայիսին 2018 թվականի, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս որևէ մեկը ապահովագրված չէ, որ կարող է ձերբակալվել, կալանավորվել, շինծուք իրական գործ բարդել և սարքել նրա վրա։ Եթե մոռացել եք, հիշեցնեմ ձեզ գաղտնալսումները։
Հիշում եք, չէ՞, գաղտնան լսումները։ Հիշում եք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, կա՞ տես դատավոր, որ իմ ասածը չանի։ Հիշում եք։ Եթե առեսման վերադառնանք, հրապարակը իր աղբյուրներին հղում անելով գրել է, որ Սերգո Կարապետյանը առեսման հոմնակասել է, որ այդ հրանդը ստացել է շեֆից և ինքը մտածել է, որ շեֆը Սերգ Սարգսյանն է, համանրապետական… Սերգ Սարգսյանը այդ մեղադրանքը չի ընդունում և մենք ասել ենք մեր կուսակցության հայտարարության, որ դա շինծու քաղաքական մեղադրանք է, դա քաղաքական հետապնդում է եւ կարված գործ է։ Ինչ ժաբերում է Սանկտ Պետերբուրգին եւ Վիեննան եւ Ժնևին, Ժնևը դա Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի դրամաբանական շահունակությունն է եւ դժբախտաբար պարոն Նիկոլ Փաշինյանը չոք տվեց այն դրական ժառանգությունից, որը մնացել էր նրան նախկին իշխանությունից, Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի եւ Ժնևի պայմանավորության արդյունքում, եւ դրան հաջորդեց Միլանի հայտարարությունը, որտեղ խոսք չկար ինքնորոշման իրավունքի մասին, խոսք կար ընդամենը արդարացման մասին, իսկ հավատացեք, որ Բաքվում ապրող լրագրողի համար արդարացումը մի բան է, Երևանում եւ Ստեփանակերտում ապրող լրագրողների համար կամ հանրության համար արդարացումը հասկացումը լրիվ այլ բան է։ Այո, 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 Ժնևը ասում եմ, դա Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի դրամաբանական շահունակությունն է։ Համեցեք։ Բաշխարհազանը վերջին շրջանում մամուլում տեսակետեր հնչեցին, մի հարցազրույցում Ստեփան Դանելյանն էլ ավելի ուղիղ հայտարարել էր, որ 2008 թվականին Սերգ Սարգսյանը եղել է Արևմուտքի թեկնածու։ Եղել է նման բան։ Սերգ Սարգսյանը, այո, տեղյակ եմ այդ անհեթեթ հրապարակմանը, անհեթեթ գրառմանը, իբր թե Սերգ Սարգսյանը եղել էր Արևմուտքի թեկնածու և խոստումներ է տվել Արևմուտքին, դա անհեթեթություն է, դա մարազմ է և զավեշտ է։ Սերգ Սարգսյանը հայաստանակենտրոն գործիչ եղել է, կա ու կմնա, նա որևէ մեկին բացի ժողովրդից որևէ խոստում չի տվել և նման հրապարակումները ուղղակի զավեշտալի են։ Մի հարցի, եթե կարի երեք գործադիր մարմինիստ է եղել հանրապետական կուսակցության, դուք այն գնահատականները, որ միջոցեցի 2019-ի վերաբերյալ, դրանք նաև արտացոլում են հանրապետական կուսակցության մոտեցումները, թե ձեր գնահատականները։ Ընդհանուր առմամբ իմ հնչեցված մոտեցումները ըմբռնում են գտնում իմ կուսակցական գործընկերների մոտ։ Մենք նշեցինք, որ կան բազմաթիվ մարտահրավերներ, ես չեմ ուզում որևէ դավադրության տեսության մեջ մտնեմ, ես ասեցի, որ մեր հիմնական պրոբլեմը նա է, որ մենք արդյունքներն ենք գնահատում, իսկ արդյունքները ուրախացնող չեն։ Ես չեմ ասում, որ այս նոր իշխանությունն եկել է դավաճանական քայլերով հող հանձնելու, բայց այս նոր իշխանությունը, նեոբոլշևիկյան իշխանությունը չունի բավարար գիտելիքներ, չունի բավարար փորձառություն, ավելին ցանկություն է չունի սովորելու, ցանկություն է չունի հանդիպելու այն մարդկանց հետ, ովքեր Արցախյան հարցում ունեն լուրջ փորձագիտական գիտելիքներ և ներկայացնեն Հայաստանը Արցախյան բանակցություններում։ Եթե հիշում եք, մեկ անգամ մեկ առիթով Փաշինյանն ասեց, որ Տե Պետրոսյանի հետ հանդիպել է, հետո ասեց, դե ինչ, հետո ինչ մեկ ինչ կոմենտ արեց, ասեց, դե Տե Պետրոսյանի հետ հանդիպեցի, բայց որևէ նոր բան չասեց։ Ճոկում եք, ասիք, հա, ես ամեն ինչ գիտեի։ Դե ինքը բանն է, ինքը ամեն ինչ գիտի, նույնիսկ Սոկրատը գիտեր, որ ինքը ոչինչ չգիտի, բայց մեն Նիկոլ Փաշինյանը ինքը ամեն ինչ գիտի, դե դա թողում ենք վիախղճին, աստվածա ինքը ժամանակին ասում է, չէ, ես Սերժի կետից չեմ սկսելու, Ռոբերտի կետից չեմ սկսելու, Լևոնի կետից չեմ սկսելու, իմ սեփական կետից եմ սկսելու, սեփական կետի արդյունքում ադրբեջանական համայնքը մեյդան ընկավ, գնելեք այդ մեյդան բարի համար, էլի։ Այդքան, և ինչ վերաբերում է նաև հանրապետական կուսակցության գործողություններին, ես 2019 թվականը բավականին արդյունավետ եմ համարում նաև մեր կուսակցության համար, իհարկե մեր կուսակցության նոր սերնդի համար սա նոր մարտահրավեր է, որովհետև եթե հին սերունդը նույնիսկ խորհրդային շրջանում եղել է ընդդիմություն, դուք գիտեք, որ իմ մեր կուսակցությունը ծնունդ է առնում ազգային միացյալ կուսակցությունից և անկախության բանակից և ռազմիկ զորայգանը 10 տարուց ավել է անցկացրել խորհրդային գուլակում Աշոտ Նավասարդյանը, Անդրանիկ Մարգարյանը, Վազգեն Կարախանյանը, այսինքն մեր կուսակցության ավագ սերնդի ներկայացուցիչները պայքարով են անցել և
Բնականաբար վերջին 10-20 տարիների ընթացքում հանրապետականը եղել է կամ ամբողջական իշխանություն կամ իշխանության մի մաս, եւ սա նոր է մեր համար լինել կառուցողական եւ արտախորհրդանական ընդդիմություն, բայց մի բան ուրախացնում է, որ հանրապետականը իր նոր, այսպես ասած, դերակատարումը պատվով է իրականացնում, ես սոցիոլոգիական հարցերին տենց վերջին ճշմարտությամբ չեմ վստահում, բայց բոլոր սոցիոլոգիական հարցերում մին նմանություն կա, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմնական այլընտրանքը եւ նախ եւ առաջ առաջին այլընտրանքը հիմնական ընդդիմադիր ուժը մեր քաղաքացիներ տեսնում են հանրապետականին։ Դա եւ գելապի հարցերով է, եւ ամերիկյան կազմակերպությունների հարցերով է, եւ մայիսին հանրապետական կուսակցությունը համարվում օրվա իշխանության թիվ 1 ընդդիմադիր կուսակցությունը, եւ ես եւ իմ ընկերները ամենաանդիմադիր գործիչները այսօր էլ վերջերս հրապարակված էլի տարբեր տվյալներով հանրապետականը շահունակում է մնալ ամենաանդիմադիր ուսակցությունը Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, եւ 4 ամենաանդիմադիր գործիչներից 3-ը հանրապետական ուսակցության ներկայացուցիչներն են։ Աթում նա ձեր խոնար ծառան, համեցեք։ Նարեկ ջան, ճիշտ է, դուք նոր Հայաստանում եք ապրում, բայց մենք ավանդական ուսակցում ենք, աղջիկները կավարտեն, հետո կասեն տղաները, եթե դեմ չես։ Համեցեք նայ լիճը։ Ավանդական բարաթինի, պարոն Շարմազանովի երկու հարցն եմ, առաջինը հենց ընդդիմության հետ կապված, խնդրեմ ձեր քննարկականը այսօր խորհրդարանում արդա ընդդիմադիր ուժերի գործունեության արդյունք բավարարում է ձեզ նրանց ակտիվությունը եւ նաեւ ընդդիմադիր կեցվածքը, դիրքորոշումը, նրանց քայլերը որպես հակապաշտպան իշխանության եւ նաեւ սպառազինությանը, եթե առանձնանամ։ Ես հարցին պատասխանեմ, հետո սպառազինության մասին, հա։ Նախ ես լինելով ազգային ժողովի երկար տարիներ լինելով ազգային ժողովի պատիվավոր եւ ազգային ժողովի նախագահի տեղակալ, կոռեկտ չեմ համարում իմ պարլամենտական գործընկերների պետք է հանրությանը բավարարի։ Ինչ կարող է բավարարել, կարող է չբավարարել, կարևորը հանրությանը բավարարի։ Ես հարգանքով եմ վերաբերում բոլոր քաղաքական ուժերին, անկախ նրանից, թե նրանք ինչ ցեֆ են շփրտում հանրապետականի վրա, չնայած ես կշփրտեմ երկու անգամ ավել կստանամ, բայց մենք կարծում ենք, որ ժամանակն է մտնել գաղափարական պայքարի տիրույթ։ Ինչ վերաբերում է բավարարում է թե չէ, խնդիրը ոչ բարգավաճ Հայաստանի մեջ է, ոչ լուսավոր Հայաստանի մեջ է, տեսեք։ Նախ իմ համար դասական ընդդիմություն այն քաղաքական ուժերն են, ովքեր չեն ողջունել Նիկոլի իշխանազարդումը։ Այսինքն այսօրվա պարլամենտում երկու քաղաքական ընդդիմադիր ուժերն են, նրանք ուզած չուզած ընդդիմություն են, որովհետև ըստ սահմանության պետք է 1/3-ը լինեն ընդդիմություն։ Այսինքն եւ Բարգավաճ Հայաստանի ժամանակին եւ Լուսավոր Հայաստանը եղել են կոալիցիա, եւ բայց նրանք ի սկզբանե եղել են նաեւ այսպես կոչված հեղափոխության ջատագովները։ Մենք չենք եղել այդ հեղափոխության ջատագովներ, եւ մենք ի սկզբանե եղել ենք կանք ու կմնանք այս ռեժիմի հակառակորդները։ Բայց ամենևին խնդիրը Բարգավաճի կամ Լուսավոր Հայաստանի ակտիվ կամ пассив գործունեության մեջ չի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդ ճաստեցվել է մի հատ ոչ բնական իրավիճակ ժողովրդավարական երկրների համար, որը ավելի բնորոշ է տոտալիտար երկրների համար։ Տեսեք, Հայաստանի անկախության պատմության ընթացքում երբեք որևէ անձ կամ որևէ կուսակցություն մանդատների 3/5-ին չի տիրացել։ Այս ամառաջության կա գործում է 3/5-ի շեմը։ Այսինքն երբ որ մենք իշխանություն ենք, սահմանադրական օրենք ընդունելու համար, բոլոր օրենքները սահմանադրական, կենտրոնական անդրական հանձնաժողովի նախագահ, կենտրոնական բանկի նախագահ, գլխավոր դատախազն ամենայն կարևորագույն հարցերը քննարկելու համար մեզ անհրաժեշտ է բանակցել ընդդիմության հետ, այդում ելքմբանկության ղեկավար Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ այստեղ դեր իշխանությունը եւ ընդդիմությունը հավասարակշռում են իրենց։ Այսօր Էդմոն Մարուկյանն ու Գագիկ Ծառուկյանը իրաց թիմերով ինչքան էլ խոսեն, որևէ բան չի, 3/5-րդ լինի, թե 100% լինի, նույն բանն է։ Որովհետև Նիկոլ Փաշինյանին ցանկացած համաձայնական օրենք եւ ցանկացած որոշում պարլամենտում ասկացնելու համար անհրաժեշտ է 80 ձայն, ինքը ունի 88 պատգամավոր։ Երբ որ ես ասում եմ, որ քաղաքական դաշտը դեֆորմացված է, ռախիտ վիճակում, ասել համար եմ ասում, մեզ անհրաժեշտ է 2020 թվականին արտահերտ ընտրություններ,
արտահերտ ընտրություններ, որը կլինեն գաղափարական, արտահերտ նրա համար չեմ ասում, որ հարաբերականը վերադառնա իշխանության, ոչ, արտահերտ ընտրությունները անհրաժեշտ են, որպեսզի մեր պարլամենտը դեֆորմացված չլինի, որտեղ մեր պարլամենտում ընդդիմությունը կարողանա հավասարակշռել իշխանության հետ։ Երեքի գյորդի շեմը աշխատի, այսօր չի աշխատում։ Դա մեր ընդունած համաձայն շատ լավ է, բայց ելեմ ասեմ, 3/5-ը, բայց քանի որ եղավ էֆոյի իրավիճակում, ճիշտ է, բոլորը գնացին և մեզ մասը ընտրեցին Նիկոլ Փաշինյանին, պլյուս Յան Նաև, նույն էլ անցյալի մասին չխոսենք, փաստը էս է, չի աշխատում, պարլամենտական երկրի համար 3/5-ի շեմ չի աշխատում, սա է պրոբլեմը, և պատճառներից մեկը, որ մենք պարտադրելու ենք և պայքարելու ենք, որպեսզի 20 թվականին հասնենք կոնսենսուսի, որպեսզի արտահայտ ընդդիմությունները լինեն, սա երկրին է պետք, իշխանությանն է պետք, ընդդիմությանն է պետք, սա ես չեմ ասում զուտ հանրապետականի շարից ելնելով, այսօր մեր պարլամենտում դժբախտաբար ընդդիմությունը, թեկուզ Էդմոնի տեղը Շարմազանը լինի, Աշոտյանը լինի, ասենք Բալգավաճ, կապ չունի, այդ 3/5-ի շեմը չի աշխատում, որևէ լծակ չունի ընդդիմությունը վերահսկելու կամ հավասարակշռելու իշխանության ցանկությունները, իսկ ընդդիմությունը նրա համար է ամբողջ ժողովրդավարական երկրներում, որպեսզի նա կարողանա չափավորել իշխանության ախորժակը, երբեք Հայաստանի Հանրապետության պատմության մեջ որևէ իշխանություն այսքան անսահմանափակ իշխանություն պարլամենտում չի ունեցել, այդ ու նաև գործադրում պարզվել, որը ունի այսօր Փաշինյանը, և սա ոչ նորմալ երևույթ է, և 20 թվականը պետք է լինի պայքար արտահերտ ընդդիմությունների անցկացման համար։ Եվ մեկ հարց, այո, համեցեք, ստորազմության ենք անդրադառնանք, Հայաստանի իշխանությունները ռուսական արտադրության օգնե, Հայաստանի իշխանությունները ռուսական արտադրության դերժամանակակից հակաօդային և հակադրթիռային պաշտպանության համակարգերով են համալրվել, ձեր գնահատականը Երևանա, ոչինչ առաջ քննադատում էիք նաև իշխանությունների Ղարաբաղյան հարցում, և նաև այս առումով արդյոք դրական չէ, որ իշխանությունները շարունակում են այսպես հակամարտության կարգավորման առումով պարազմությունը ավելի ես։ Դրական է, բայց ի՞նչ կապ ունի Փաշինյանը այս պարազմության հետ, իհարկե դրական է, բայց կասեք ի՞նչ կապ ունի, այս պայմանագիրը ստորագրվել է 2017 թվականի հոկտեմբերի 2-ին, երբ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն էր, ազգային ժողովի փոխնախագահն էր Էդուարդ Շարմազանովը, իշխանությունների հանրապետական կուսակցությանը, եւ որ Նիկոլ Փաշինյանն ու իր գործընկերները քննադատում էին պարլամենտում հայ-ռուսական համագործակցությունը, ՀԱՊԿ-ը, ԵԱՏՄ-ն, միացյալ ռազմական ստորաբաժանման ստեղծումը, այն ժամանակ հանրապետականը կողմ էր քվեարկում և նախաձեռնում էր նման մատչելի և մեր պետության համար շահեկան ռազմական ու զինվորական վարկերի ստորագրումը, որի դրական պտուղները այսօր քաղում է հասարակությունը, իսկ սելֆի անում է Նիկոլ Փաշինյանը, այսքանը, ի՞նչ կապ ունի ինքը, համեցեք, Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալ Ծաղկյան հանձնաժողովի հետ կապված անձնակազմի հետ, որ նախագահ հանձնաժողովը անհրաժեշտություն է ստացել մի քանի անգամ այդ մասին խոսել Սերսարյանին և ուզել, եթե հրավեր լինի Սերսարյանի դիրքորոշում ինչպիսին այս արտիկը դատվել է նա կմասնակցի։ Մեր դիրքորոշումը, երեխեք ջան, ես բազմիցս ես իմ գործընկերին նշել ենք, Սերժ Սարգսյանը ապրիլյան պատերազմի հետ կապված և առհասարակ որևէ լուրջ խնդրի հետ կապված, բայց այն խնդրին, որոնք կապված են ապրիլյան քնիչ հանձնաժողովի կապ, որևէ թաքցնելու բան չունի, Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանի Հանրապետությունը և Արցախը և հայ ժողովուրդը հաղթել են ապրիլյան պատերազմում, սա մեկ, սա ֆիքսում ենք, ասեցի ես, ասեցի որևէ թաքցնելու բան չունի և որևէ խնդիր չկա, բայց Նարեկ ջան, պատասխանում, քեզ էլ պատասխանում, ես պատասխանեցի շատ հստակ, որևէ խնդիր չկա խոչընդոտելու, ասենք մենք որևէ
թաքցնելու բան հանձնաժողովից չունենք։ Մեկ իշխանության օրոք հայ ժողովուրդը հաղթել է ապրիլյան պատերազմում։ Ավելին, պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտարարեց, որ ապրիլյան հանձնաժողովը կփարատի հասարակության բոլոր մտահոգությունները։ Այդ ու ես չեմ ասել, իրանք են ասել։ Ինչ վերաբերում է Անդրանիկ Քոչարյանի սպասելիքներին, կարծում եմ Անդրանիկ Քոչարյանը ավելի եւ այդ հանձնաժողովի անդամները ավելի արդար կլինեին, որ լսեին ընդդիմության եւ մասնավորապես իմ եւ իմ գործընկերների կոչերը եւ հրավիրեն պարոն Նիկոլ Փաշինյանին հանձնաժողով, լսելու թե որտեղից նրան տեղեկությունը, երբ նա նշում էր, որ ապրիլյան պատերազմը դա պայմանավորված պատերազմ է Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից, որպեսզի Ադրբեջանը մտնի ԵԱՏՄ-ը։ Մի հատ հենց կանչեն ասեն, ախպեր ջան, ընդդիմադիր, այդ կարևոր ինֆորմացիան քեզ որտեղից։ Եվ արդյոք, եթե Նիկոլ Փաշինյանը այսօր մնում այդ կարծիքին, արդյոք երբ որ վերջերս Սանկտ Պետերբուրգում էր եւ հանդիպում էր պարոն նաև իր գործիք նաև Ռուսաստանի Հանրության նախարար, այնտեղ ինքը ասել է, որ դա ինքը կարծում է, որ դա պայմանավորված է, թե իր ուղղությունն է փոխվել պարոն վարչապետի մոտ, թե իմ արդեն իր ուղղությունն է փոխվել, հիմա արդեն ինքը վարչապետ է, էլ ապիլյան պատերազմ նման բան չկա։ Եվ նաև ձեզ են լրագրողների հետ կոչանում, այն որ մեր իշխանության տարիներին տենց մեծ ջանքեր էիք ներդնում մեզնից հարցեր պատասխաններ ստանալու, դա ձեր գործն է, դու դրա համար եք աշխատավարձ ստանում, բայց կոչ եմ այնպես լրագրողների բարեկամ, այդ հարցերն ուղղել նաև այս դիմացի շենքում աշխատող վարչապետ Փաշինյանին, ասեք պարոն վարչապետ, այդ ինֆորմացիան ձեզ որտեղից, ինչի՞ չեք գնում ապրիլյան հանձնաժողով ու ասում, բա դուք եք քեշե ասել պարլամենտում, որ սա պայմանավորված պատերազմ է Ռուսաստանի հետ, Ռուսաստանի լուր համաձայնությամբ, ես միտքն եմ փոխանցում, եւ սա ԵԱՏՄ-ի, Ադրբեջանի ԵԱՏՄ-ի մասին է։ Անդրանիկ Քոչարյանը ասեք, հիմա կոչ եմ անում ձեր միջոցով հրավիրի Փաշինյանին, եւ երկրորդը, երբ որ տեսնում մի հատ հարցեր եք, ասեք, երբ որ ասում եք, որ ԵԱՏՄ-ը Հայաստանի ԵԱՏՄ-ը մտնելու միակ շարժառիթը շանտաժն է, այդ Սանկտ Պետերբուրգում, որ տենց ելույթ էր ունենում, էլի մտածում ես, որ շանտաժով Հայաստանը մտել եւ շանտաժով էլ մնում է, թե պետական շահանագիրակա։ Եվ հստակեցում ասելով թաքցնելու բան չունի Սերսարքյան, նկատում եք, որ կմասնակցի։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Սերսարքյանը արդեն դուք ասացիք, ես չասացի, ես ասում եմ, պարոն նախագահ Սերսարքյանը ապրիլյան քնիչ հանձնաժողովի հետ կապված որևէ թաքցնելու բան չունի, որևէ կաշկանդվելու բան չունի, բայց նախ եւ առաջ պետք է հրավիրվի գործող վարչապետ, իմ կարծիքով պետք է Նիկոլ Փաշինյանը, մի հատ ճշտեմ, թե այդ տեղեկությունը կարևոր տեղեկություն է նրան որտեղից։ Եվ արդյոք նա այսօր էլ մնում է նույն կարծիքին, թե այն ժամանակ սխալվել է։ Մի հատ իմանանք, էլի, մենք էլ որպես քաղաքացիներ չիմանանք, բայց այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասել, թե սուտ է ասել, թե հիմա գտնում է, որ ինքն ժամանակ սուտ է ասել, կամ սխալվել է, եթե սուտ չի ասել։ Եվ դրանում կարծում եմ Ազատություն ռադիոկանը պետք է հանրությանը օգնի, որպես օբյեկտիվ լրատվամիջոց։ Համեց եք, Արտակ ջան։ Հիմա հարցը ո՞րն է, Արտակ ջան։ Հարցը հետևանն է, իշխանող եք, չգիտեմ, առաջարկ ինչ կմեկնաբանեք։ Չեմ մեկնաբանել, որովհետև դուք հարցի, որովհետև դուք ձեր հարցի սկզբում ասեք, ես ասեցի, դուք երբ դրանից փոխվում հարցը, մի հատ այս հարցին պատասխանեմ, դուք արդեն ձեր հարցի սկզբում ասացիք, որ ես չեմ վստահում սոցհարցումին, դրա համար առանց մեկնաբանության։ Հակագշիր չէ, հանրապետականը այսօր հիմնական ընդդիմադիր ուժն է այսօրվա իշխանությանը։ Իսկ ում են վստահում, ում չեն վստահում, կգանձությունները կտեսնենք։ Բայց եթե 2020 թվականի հետ կապված նշեցիք, որ անպայման պետք է արդարել դրանական ուղղությունը, բայց տեսակ ամուսնալուծում կա, հա,
Ես կարծում եմ հանրապետականի ռեսուրսների եւ հանրապետականի ճակատագրի մասին մի մտահոգվեք։ Մենք իրականացնում ենք մեր աշխատանքը, փաստը նա է, որ բոլոր այն դատողությունները, սուրճի բաժակ նայելու կանխատեսումները, որ երբ հանրապետականը չլինի իշխանություն, հանրապետական կուսակցությունը գոյություն չունենա որտեղ որպես ակտիվ քաղաքական դերակատար, դրանք մեղմ ասած իրականությանը չեն համապատասխանում, հաշվի առնելով միայն վարչապետ Փաշինյանի նրան սպասարկող գործիչների եւ լրատվամիջոցների ուշադրությունը հանրապետական կուսակցության նկատմամբ, որովհետեւ չի կարելի խոսել մի բանի մասին, որը գոյություն չունի։ Եթե վերջին 2-3 օրում Փաշինյանի ընտանիքին պատկանող լրատվամիջոցում 4 օրվածից 3-ը նվիրված է հանրապետականին, նշանակում է հանրապետականը կա ու դեռ շատ երկար լինելու է Հայաստանի առանցքային քաղաքական դերակատարներից մեկը։ Համեսեք։ Կոնի Սիմոնյան հրապարակ, պան Շարմազանով արդեն տարիքեսից ավել է, ինչ Նիկոլ Փաշինյանը իշխանության է եկել, բոլոր խնդիրները, քննադատությունները ուղղվում են ձեր դաշտ, ասում են, հանրապետականի ժամանակ լավ է, բա հանրապետականն է մեղավոր և նախարարները մարզադրողներ։ Հիմա մարդիկ կա, որ հանրապետականը պետք է դու ամենատեղը ծերսարի քաղաքականությունը, որպեսզի իշխանությունը այլևս դիրավոր ունենա այս խնդիրները բարձելու հանրապետականի վրա, նախընտրում եմ այս տեսակետը։ Դա հիմար կարծիք է, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ինքն է որոշում քաղաքականությամբ զբաղվել թե չզբաղվել։ Սերժ Սարգսյանը մեր կուսակցության նախագահն է, մեր կուսակիցները նրան վստահում են, և Սերժ Սարգսյանի գլխավորությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կրկնում եմ ամենաընդդիմադիր ու առանցքային քաղաքական ուժերից մեկն է։ Երկրորդ, այն որ ասում են հանրապետականին քննադատում են, այդ քննադատող Նիկոլ Փաշինյանը, ես հիմա մի քանի տվյալներ հրապարակեմ, տեսնենք ինքը ինչ արել, մենք ինչ ենք արել։ Ինքը ասում է թռիչքային զարգացում որևէ բան չի արել, բոլոր ցուցանիշներով, բոլոր կարևոր ցուցանիշներով անկում ապրել երկիրը, ներդրումները պակասել են, սոցիալական ծրագրերը պակասել են։ Տեսեք, 10 տարվա ընթացքում շատ լավ հարց տվեցիք, մեր իշխանության օրոք 1.8 միլիարդից ներդրումները դարձել են 5.1 միլիարդ, 2.8 անգամ ավելացել են, սա պաշտոնական տվյալներ են, մինչին ամսական կենսաթոշակը ավելացել է 4 անգամ, 10,000-ից դառնալով 40,000, նվազագույն աշխատավարձը 3.67 անգամ, 15,000-ից դառնալով 55,000 դրամ, միջին աշխատավարձը 3 անգամ, մեկ շնչին ընկնող հնան դոլարային տեսքով 1.8 անգամ ավելացել, դրամային տեսքով 2.1 անգամ, սա փաստերն են։ Ցանկանում եմ նույն և սրանից ավելի լավ ցուցանիշներ Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, բայց դժբախտաբար ցուցանիշները բոլորը ավելի վատ են, եւ ամենակարևոր, եւ ասելով չես փաստերն եմ ասում, ասում են զինվորների ճաշացանքն են փոխել, դուք ինչի՞։ Ինչի՞ մեր ժամանակ կառավարություն ճանապարհ չեն կառուցել, մեր ժամանակ միայն 3 տարի աղետի գոտու վրա ամեն տարի 27 միլիարդ դրամ է տրվել, միայն 3 տարում 90 միլիարդ դրամ են տրվել, չէ՞ եղել, բացի նայ կապի կաշինարությունը չի անում, ճանապարհ ծախսում, քանի դպրոցա կառուցել կարաս ես մի տարվա ընթացքում, տարի կեսվա, բայց եթե դպրոց չեն սարքում, մշակույթի չեն սարքում, ջրագիր չեն քաշում, ծախփողերը տանում ադնում է ճանապարհ սարքելու վրա, ինչի՞, որովհետև ճանապարհ սարքելու էֆեկտը շատ արագ այրելու, հասկացանք, արճաժամկետ։ 2019-ին այսպես անընդհատ օդում պատտվում էր հակահեղափոխության վտանգը, դուք 19 հակահեղափոխություն չարեցիք։ Մենք ոչ հեղափոխական ենք, եղբայր, ոչ էլ ավարտ ենք, մենք ոչ հեղափոխական ենք, ոչ էլ հակահեղափոխական ենք։ Ավելին, ես ինքս որպես պահպանողական կուսակցության ներկայացուցիչ, ազգային պահպանողական, ես դեմ եմ ցանկացած հեղափոխությանը, ես գտնում եմ, որ որևէ հեղափոխություն, բացի մշակութային հեղափոխությունից, եթե գցեմ Գրիգոր Նարեկացին, հանենք Դանթեին, հանենք, հա, բացի մշակութային հեղափոխություն, քաղաքականության մեջ հեղափոխությունները բերել են հիմնականում վնաս ֆրանսիական հեղափոխությունից, բոլշևիկյան հեղափոխությունից վերջացրած այս ձեր իշխանազավթում կոչվածը, որը անվանել եք հեղափոխություն։ Այսինքն հանրապետականից իշխանությունները չպետք է զգուշանան հակահեղափոխության համար, անընդհատ մեզ ասում են։ Չգիտեմ ես ձեզ ինչ են ասում, ես կարծում եմ, որ իշխանությունները լավ կանեն, զբաղվեն իրենց խոստումների իրականացմամբ,
թռիչքային զարգացում են խոստացել, կախարդական փայտիկով խնդիրների լուծում են խոստացել, գյուղատնտեսության զարգացում են խոստացել, որ արտահանվեն խոշոր եւ միջին վերջերավորանասունների իշմ եք Փաշինյանի ելույթը, բա ուրա պարոն վարչապետ, այդ ինչի՞ չեն արտահանվում, բա ինչի՞ ներգաղ չկա, բա ինչի՞ ներդրում չկա, հլը մի հատ ասեք ուր այդ ներդրումները, չկա, ես խոշոր չուզող չեմ, ես ցանկանում եմ որ լինի, որովհետեւ ես իմ եւ իմ երեխաների ապագան տեսնում եմ միայն ու միայն Հայաստանի Հանրապետությունում։ Հերթով, աղջիկներին, հետո ձեզ։ Շատ կներեք ուղղակի որ ճանապարհներից խոս գնաց, ուզում եմ ուղղակի իմանալ, այդ քյուսի Սարավը որ իշխանությանը ծախողվեց, ինչի ծախողվեց, ով էր դրան մեղավոր, ինչի այդ հայտարարությունը ասեք։ Նսենք իրան հարցը պատասխան, հարցը եք տալիս, ասեք։ Չունեք հրապարակ։ Չէ, չունեմ, որովհետև ես կարծում եմ, որ Հյուսի Սարավը երկար ժամանակի համար էր արվեց և մեր իշխանությունը ընդհատվեց 2018 թվականին։ Համեցեք։ Ձեր նախարարը բազմաթիվ չարաշահումներ է։ Միաթուղին հարց կա։ Ինչի՞ այսօրվա նախարարները չարաշահում չեն անում։ Երկու փոխնախարար միայն ձերբակալվելա կաշառքի համար։ Նենց ասենք ոնց որ այսօրվա իշխանությունները սուրբ են։ Ահա։ Դե ես էլ հիշեցնում եմ, որ ասում եմ, որ այնպես չի, որ այսօր սուրբ են, այսօր կան ամեղության կախավարկած, բայց այսօրվա իշխանության Նարեկ ջան, իմ հետ հավասար մի խոսա, եղբայր։ Իմ հետ հավասար մի խոսա։ Ու առհասարակ որևէ բանախոսի հետ հավա, ես քեզ հնարավորություն կտամ հարցը կտաս։ Համեցեք։ Պաշտպանությունը երեք Հրաստանում ապրում։ Որտեղ։ Այո։ Ահա։ Դժբախտաբար հայկական կողմը ու հայաստանյան կողմը, որտեղ հայկական կողմը է նաև Արցախը, եթե Արցախը նաև երեք տեսեք Բաքու Սահակյանի հարց գնահատականների մեջ հստակ գնահատական կար, որ անթույլատրելի է ադրբեջանական համանքի մասնակցությունը, ապա մենք վարչապետ Փաշինյանի 15 րոպեանոց ելույթում նման բան չլսեցինք։ Ես կրկնում եմ, մտահոգությունները այն հայտարարություններն են, որոնք արվել են Հայաստանի իշխանության կողմից։ Երբ վարչապետ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ, նա թույլատրում է Հայաստանի դիկերը բանակցություններում։ Եվ մենք դրա արդյունքը տեսանք, որ Վալդայան ֆորումում Ռուսաստանի արտգոզնախարար Սերգեյ Լավրովը ապտակ հասցրեց Հայաստանի իշխանություններին եւ Հայաստանին։ Եվ մենք կործրեցինք Փաշինյանի այդ հայտարարությունների արդյունքում մեր գլխավոր ջոկերը, մեր գլխավոր զենքերից մեկը՝ կառուցողականությունը, կոնստրուկտիվիզմը։ Եթե մեր իշխանության շրջանում, նաև Քոչարի 98-ի տեսքում բոլոր պատվիրակությունները հայկական, լինի պարլամենտական, թե պաշտոնական, դիվանագիտական, համանախագահների հետ քննարկումներում ներկայանում են որպես կառուցողական և մենք մեղադրում ենք Ադրբեջանին ապա կառուցողական, շատ դեպքերում նաև անլուրջ հայտարարությունների մեջ, շատ դեպքում նաև ֆաշիստական։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հասավ նրան, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը մեզ մեղադրեց այդ հայտարարության մեջ, մի հատ էլ զուգահեռ ասկացրեց, որ Ալբանիայի ղեկավարը, եթե ասի Կոսովոն Ալբանիայի եւ ինչքան վտանգավոր է։ Մենք դրան ենք ասել, դրան հաջորդեց լրիվ այլ հայտարարություն արդեն ՄԱԿ-ի ամբիոնից, որ խնդիրը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի, Արցախի ժողովրդի եւ Հայաստանի ժողովրդի համար։ Դա պոպուլիստական հայտարարություն է։ Այդ Ադրբեջանը պատրաստում է նման հայտարարության։ Այդ Ադրբեջանի ժողովուրդը պատրաստ է։ Դուք ադրբեջանական կայքեր չեք նայում։ Եվ ամենակարևորը, Փաշինյանը պետք է հայտարարի, որն է նրա հայեցակարգը արցախյան բանակցություններում։ Գիծը որն է այն փողզիչումների։ Շատ մարդիկ չեն գիտակցում, նույնիսկ տարբերությունը չեն գիտակցում բանակցային կողմի եւ կոնֆլիկտի կողմի։ Երբ որ ասում ենք, որ երբ որ դու ասում ես, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, դու Հայաստանը մտցնում ես կոնֆլիկտի մեջ, իր կոմունակիստներն ասում են, ինչի՞, բա որ Հայաստանը բանակցությունների մասնակցի մարդ են կոնֆլիկտի կողմ չի, ոչ, եղբայր, կոնֆլիկտի կողմ չի։
ինչպես կոնֆլիկտի կողմը Ռուսաստանը Դոնբասում, բայց մասնակցում է նորմալիզա ֆորմատով բանակցություններին։ Մի բան է բանակցային կողմ, մի բան է կոնֆլիկտի կողմ։ Որևէ միջազգային համաձայնագրում, որևէ նույնիսկ ՄԱԿ-ի այդ 4-ը բանազևերում Հայաստանը որպես կոնֆլիկտի կողմ ներառված չէ։ Սա տարածքային վեճ չէ Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Սա ինքնորոշման իրավունքի իրացման խնդիր է, որի նպատակը Արցախի ժողովրդի 91 թվականի հանրաքվեի արդյունքների պաշտպանությունն է։ Եվ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր իշխանության, կլինի Տեր Պետրոսյանը, Քոչյանը, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշյանը, թե վաղը դուք, պետք է սուր պարտականությունը լինի պաշտպանել 91 թվականի դեկտեմբերի 10-ի Արցախի ժողովրդի հանրաքվեի արդյունքները։ Սա պետք է լինի մեր ալֆան եւ օմեգան։ Համեցեք։ Պարոն Շահմազանը, Հայաստանը տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված Սերժ Սարգսյանի խոսքը ծաղկեցում ասաց, թե մենք դեռ կլսենք նրա խոսքը, որի մասին դուք դեռ կլսեք պարոն նախագահի ելույթները խոսքը, բայց մի բան կարող եմ ասել, որ դուք խնդրում եմ մի առանձնացեք Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցությունից բոլոր այն ելույթները, բոլոր այն հայտարարությունները, բոլոր այն քաղաքական գնահատականները, որոնք կարվում են կուսակցության կողմից, բնականաբար չեն կարող ուղարվել առանց կուսակցության նախագահի հետ համաձայնության։ Պարոն Շահմազան, դուք վերադառնալով սոց հարցային ասացիք, որ զարգացում չունեք, բայց այդ նույն ընկերությունը տանը շանը կանխատեսում էին ՀԿ-ի հաղթանակը։ Այն ժամանակ էլ չկար այդ զարգացումը, թե նոր։ Ես կարծում եմ, մենք պետք է առաջ նայենք, այլ ոչ թե հետ։ Մեր խնդիրը նաև որ միշտ հետ ենք նայում, առաջ պետք է նայենք։ Ես պատասխանեցի։ Ես չասի ես չասի անվստահել են, ասի երբեք հարազ յուղի տակ եւ վստահ այնս ամբողջությամբ վստահություն չեմ ունեցել սոցիալական հարցումներին, որովհետեւ ցանկացած սոցիոլոգիական հարցում ինքը տալիս է նաև որոշակի շեղումներ։ Պարոն Շահմազան, նաև ասացիք, որ 2020 թվականին արտահայտություններ պետք է լինեն։ Չասի պետք է լինեն, ասի մենք պետք է ամեն ինչ անենք, օրենքով համավարձ կետով Հայաստանի շահերից է բխում, նաև Արցախի շահերից, դրա մասին նաև Աշխության Արմենն է ասել, նաև բանակցային առումով, բայց ես ներքաղաքական առումով եմ ասում, Հայաստանի շահերից է բխում և քաղաքական համակարգի, որպեսզի մենք 2020 թվականին ունենանք որոշում արտահայտ լուծումներ իրականացնելու, որովհետև այս պարլամենտը նախ ոչ քաղաքական սպեկտրը եւ հանրային դրամատությունները չի ներկայացնում, երկրորդը այս պարլամենտը այս իրավիճակում որևէ տարբերություն չկա այսօրվա պարլամենտի, ես որևէ մեկին չեմ ուզում վիրավորել անկախ անձերից, քան Բրեժնևի գերագույն խորհրդի միջև, որովհետև անկախ նրանից կրկնում եմ, երկու դիմադիր կուսակցությունները դեմ կքվյարկեն, թե կողմ կքվյարկեն, Նիկոլ Փաշյանը ունի այնքան ձայն, որ ցանկացած համազգական օրենք եւ ցանկացած որոշում իրականացնելու է, այսինքն նրան գան չգան, դա որևէ տարբերություն չկա։ Նրանք ասում են, ինչ կբերի դրան, այսինքն չկա հասակ, կարծես չկա հասակական այդպիսի տրամադրվածություն, որ բերի արտահայտությունները։ Ո՞վ է ասում, որ համստանություն ազգային ժողովի նկատմամբ կամ այդպիսի process-ը, որոնք կարող են հանգեցնել դրան։ Հանրապետական կուսակցությունը դուք նշեցիք, որ հակահեղափոխական ու հասարակական այդպիսի տրամադրությունների մեջ չէ, որ դրում է թե այդպիսի process-ը ձեր կողմից։ Երբ որ ո՞վ է ասում։ Հակահեղափոխական ասելը դրանք ռևանշիստներն են, կոնտրռևոլյուցիա անողները։ Մենք ոչ ռևանշիստ ենք, ոչ էլ կոնտրռևոլյուցիա անողները։ Մեր ցանկացած գործողության հիմքում եղել է կա ու կմնա Արցախի ու Հայաստանի անվտանգության շահը։ Սա մեկ։ Պետք է բոլոր օրենքով համավարձ կարգով պայքարի, որպեսզի հասնենք արտահայտություններին։ Բոլոր ընդդիմադիր ուժերը, հասարակությունը։ Հասարակությունը կարծես թե դրամատիկ։ Ո՞վ է ասում։ Ո՞վ է ասում։ Դուք ձեր կարծիքով։ Ավարտեմ, ձեր կարծիքով, բոլորիդ կարծիքով։ Մեկ ու կես տարի առաջ ու այսօր իշխանության նկատմամբ վստահությունը նույնն է։ Մենք ինչ-որ հարցում ենք։ Այո, մենք էլ ունենք, բացի այդ ինչի դու փողոցում, ամենալավ հարցումը փողոցն է։ Ամենալավ հարցումները այսօրվա մարդիկ են, ովքեր որ փողոցից հրապարակում պաշտպանում են, մարդիկ ակնկալիքով էին գնացել։ Հիմա 20 տիվը գալու է հիասթափության շրջան, որովհետև մարդիկ մտել գնացել են փողոց թոշակը բարձրացնելու։ Ինչքան մեր իշխանությունը օքե 3 անգամ է բարձրացել, հետո մեր իշխանությունը 10 տարի է սրանք ունենալ։ Սրանք չեն, ընդքեր հարգալից խոսա։ Հարգալից խոսա։ Բայց ամենակարևորը, Նարեկ ջան, մենք պետք է ցանկացած իշխանության
Ինչ է խոստացել Փաշինյանը։ Փաշինյանն ասլավուն եմ կախարդական փայտիկ, թրիշկային զարգացում, ակատը չեն լինելու, բոլոր հարցերը լուծելու են։ Ոչ մի բան չի արել։ Հանրապետականները հեշտեն ներգաղթային ներդրումներ։ Ուրա, մի բան արելա։ Ես էլ ասում եմ, նույն ներդրումները, նույն աշխատեղերի առումով, բոլոր պաշտոնական տվյալներով գնացեք նայեք, ունենք անկում, այսքանը, հետո ես արդեն կրկնում եմ, այլ հարցեր ունեք այլ ոլորտում։ Ես ունեմ, բան։ Մի հատ նարեկ հարց չի տվել, ինքդ ո՞ւ ես կտա։ Ապոք է ձեր նշածեց 88-ի հետ էր կապված, որ ասում եք ամեն ինչ քարտական ներդրումացումը կազմում, անցկացնում է համարուքի առաջարկությունը, ինչ ոսեն չի անցնի։ Այդ միայն դրան է թվով է պայմանավորված, ասես կին հետեւությունը չլինեին 78 լիներ, դուք էլ ունեն կանսկին կլինեի, որ պետք է անցնի։ Ես պատմաբան եմ եւ քաղաքական գործիչ եւ եթեներին երբեք եթեներով հարցերին հակված չեմ եղել ու չեմ պատասխանում։ Իմ ցանկը ավարտեմ։ Ես որպես քաղաքական գործիչ միշտ իմ եզրակացությունները եւ եզրահանգումները արել եմ համապատասխան իրողություններից։ Իրողությունը այսօր հետեւյալն է, որ մենք պարլամենտում ունենք մի մարդ, մի իշխանություն, իդեմս Փաշինյանը եւ իմ քայլի, որը ունի ամբողջական վերահսկողական փաթեթը 3-5-րդ ձայներ եւ դա դեֆորմացնում է պարլամենտական համակարգը, այսքանը համեցեք։ Հետո ձեզ կտա։ Չնախատեսված, ես չեմ ասում տենց ան, Արեք ջան, եթե դու այլ կարծիք ես, ու այս իշխանությունը այնքան խայտառակություն ու արել, ամենամեծ խայտառակությունը, գաղտնալսումները լսեք, Խաչատուրը վիներ կոր պահենք, որ ցուսմունք տա, սրանց ենքում խայտառակություն կա, մեր իշխանությունը, որ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ դատաների շրջափակում եք, ի՞նչ կաներ դու, Նարեկ ջան, կծափահարեիր, կլռեիր, ինչպես հիմա ես լռում։ Իսկ որ սահմանական դատարանի դատավորներին հանրապետական խմբակցությունը կաշառեր, որ գնային տուն, օրենք ընդունել, ի՞նչ կանեիք։ Չեք ճշմում քաղաքական։ Ես պատասխանում եմ փաստերով այլ հարցեր։ Գիտեք, ես ոսում եմ փաստերով, ես այստեղ չեմ եկել խոսեմ 18-16 թվականի մասին, խոսում եմ այսօրվա խայտարակ իրավիճակի մասին։ Եվ ձեզ կոչ եմ անում լինել օբյեկտիվ լրագրող։ Համեսը։ Ինչ իշխանությունների հանդեպ վստահության մասին, ուրերս ունենք տեսանք, թե ինչպես են մեկոցության գիտության մշակութի սպորտի նախարարության դիմաց երիտասարդները կազմակերպում և պահանջում են նախարարի հրաժարականը, այս թնջուկը ինչպիսի ընթաց կստանաս ձեզ, այսինքն վստահությունը կորել է, ինչի մասին։ Նախ ես կարծում եմ, որ պետք է պահանջել ոչ միայն նախարարի հրաժարականը, եթե հրաժարական են պահանջում, պետք է պահանջել նաև կառավարության, եթե ոչ հրաժարական, գոնե պատասխան սպասել վարչապետից, որովհետև վարչապետ Փաշինյանը ինքն է իր պաշտպանության տակ առել այդ քաղաքականությունը, ասել է, որ դա ոչ թե Արայք Հարությունյանի տնից է բեր, այլ դա կառավարության քաղաքականությունն է։ Այո, եւ մի խայտառակության մասին էլ ասեմ, 19 թվականին Հայաստանի պատմության 30-ամյա նորագույն պատմության ընթացքում, ես 90 թվականից ես կում, հա, կամ գոնե երբեք ես չեմ հիշում, որ հայրաքելական սուբյեկտ եղեցին երկու հայտարարություն անի ընդդեմ կառավարության քաղաքականության։ Մեկը Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված, մեկն էլ արվել է հայ եկեղեցի պատմության դասավանդումը վտանգի տակ լինելու հետ կապված։ Սա էլ է, սա է հենց կառավարության քաղաքականությունը, իսկ կառավարությունը գումա ունի 20 միլիոն դրամ տալու տարբեր տրանսգենդերների քարոզ իրականացնելու համար, չգիտեմ, մետրոյի տակ անկապ միջոցառումներ անելու համար, բայց որևէ, բայց միգուցե գումար չունի ազգային առարկաները պարտադիր պահելու համար։ Բայց գտնում եմ, որ սա ոչ միայն Արայիկ Հարությունը, սա հենց տվյալ իշխանության քաղաքականությունն է, որը մեզ համար, որպես ազգային պահպանողական կուսակցություն, անընդունելի է։ Իսկ քաղաքացիները կարծում են, որ բոլորը օրենքով սահմանված կարգով եւս սահմանությամբ պետք է իրականացնեն այն գործողությունները, որոնք իրենց խրճին
համապատասխան են եւ չեն հակասում Հայաստանի օրենսդրությանը։ Քանի որ արդեն մենք կրկնվում ենք արգելի գործընկերներ, ես ուզում եմ այլ հարցը տարածին գտնել։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս գալի տոների հետ կապված, որպեսզի կենացի չվերածվի, ցանկանում եմ, որ 20 թվականին լինի իրոք ատելությունը վերանա, նահանջի, եւ դա շատ բան կախված է այս դիմասի շենքում աշխատող մարդուց, նաեւ որովհետեւ ցանկացած երկրում օրակարգ կելադրում են առաջին հերթին իշխանությունները։ Գիտակցենք, որ մենք ունենք շատ լուրջ մարտահրավերներ, Պանթուրքիզմը, Ադրբեջանը եւ Թուրքիայի ակտիվացումը շատ մտահոգիչ են, եւ մենք պետք է գիտակցենք, որ մենք մեր երկրում ճշտամիներ չունենք։ Բոլորից ձեր համերաշխություն եմ մաղթում, Աստված պահապան բոլորիդ, լավ մնացեք։